Պարոն Գաբրիելյան, դուք որակում տվեցիք մեր բնակավայրերի դպրոցներին, ես ուզում եմ արձագանքել, որ բարձրագույն ուսումնական հաստատություններ ընդունվող ուսանողների զգալի մասը մեր բնակավայրերից են, ավելին ասեմ, հիմնականում երեխաներ են, ովքեր կրկնուսույցի մոտ չեն հաճախում, սա խոսում է բարձր որակի մասին, այլ բան է, որ ծառայությունների բարելավման տեսանկյունից այլ գործողությունների պլան է մշակված, և քանի որ դուք ձեր խոսքում ասեցիք, որ հղում արեք փաստաթղթի, արդյոք ճիշտ եմ հասկանում, որ այս պահի դրությամբ դուք պարզապես այդ փաստաթղթի մասին տեղեկություններ չունեք կամ այդ փաստաթուղթը արդյոք հնարավոր է, որ ամիսներ անց լինի, թե դուք պնդում եք, որ ձեր օրակարգից դուրս է եկել դպրոցները փակելու հարցը սահմանամերձ գյուղերում։ Մեր օրակարգում միշտ եղել է կա և կլինի այն շենքշինությունները, որոնց դպրոց դժվար է անվանել փակել և դրա փոխարեն լավ դպրոցներ կառուցել։ Օրինակ Տիրանցում, որ նախորդ ընդդիմության հետ վիճում էի, ասում էին դպրոց։ Գյուղապետարանի շենքում երկու հատ սենյակ էիք տվել, անունը դրել էինք դպրոց Ժողովուրդ ջան, այո, այդ դպրոցը քանդել են կամ փակել ենք, կառուցել ենք նորակառույց դպրոց։ Դուք խոսեցիք նաև ձեր ելույթում մարզերից։ 3-4 օր Գորիսում եղել եք, տեսել եք ինչ էր կատարվում Գորիսում։ 10 տարի առաջվա Գորիսը ու 3-4 օրվա Գորիսը նույնն էր, Տիկին Յոնա։ Հանուն անկեղծության ասեք էլ։ Հանուն անկեղծության էլ։ Ես Գորիսում գնացել եմ, մտել եմ Հարգելի գործընկերներ, իտալական ռեստորանում եմ Գորիսում պատկերացնում եք, նաև դուք։ Գորիս իտալական ռեստորան։ Ինձ բոլոր գորիսեցիները մոտենում էին, ասում էին 10 տարի առաջ այս ժամին, եթե Գորիսում այդ թվում տղա մեկը մանգար, ուրեմն ձեր նախկին մարզպետը պետք է իրան մի հատ հարց ու փորձ անեն, այդտենա ինչ են։ Եկեք գնահատականներ տալու, շատ ես չեմ ասում, տեսեք, իմ եւ ձեր երազած Գորիսն է, բայց որ գնահատականներ եք տալիս, այդ ելակետը դրեք եւ հետո անցեք էլ։ Ես այնպիսի Գորիս եմ տեսել 2 օր առաջ, որ շատ եմ ուզում մեր մյուս բոլոր բնակավայրերը այդպիսին լինեն։ Չգիտեմ, մի հատ էլ եք հարց տվեք, աղա չպատասխանեց։ Արձագանք։ Այդ թվում իրար է ճանաչում ենք, ես եմ եկել Գորիս ձեր մոտ, գնացել ենք, տեսել ենք։ Ես հիմա չեմ ուզում արտաբերեմ այն խոսքերը, այդ ժամանակն եք տանում, չէ՞ դա Տիկին Յոլյանի ժամանակն է։ Չէ, 2-10 էր մնացել, բայց լավ դուք եք ոնց ասել։ Ես շատ շնորհակալ եմ, որ Գորիսի օրինակն եք բերում, որովհետև ես երկատարներ աշխատելով Գորիսում, պետք է ասեմ, որ հրաշալի թիմ է այնտեղ աշխատել, հրաշալի թիմ, եւ բոլոր ճգնաժամային իրավիճակներում տարբեր եւ ոչ միայն զարգացման ծրագրերում տարբեր նախաձեռնություններ են իրականացվել, չեմ սիրում դա անձնավորել, բայց ես ձեզ վստահեցնում եմ, որ եթե օրինակ 60 ծրագիր է իրականացվել 1 տարվա ընթացքում, դրա բոլոր վիճակագրությունները կան, 4-ը կարող է սուբվենցիա լիներ, պետական մեկ այլ ծրագիր լիներ, հիմնականում դա տարբեր անհատների ջանքերով է։ Ինչ խոսք, ես շատ ուրախ եմ Գորիսի համար, բայց չեմ անձնավորելու, անցնելու եմ առաջ ձեր հարցին ի պատասխան, որ մեր բնակավայրերում, սահմանամերձ բնակավայրերում շատ լավ դպրոցներ կան, օրինակ Վաղատուր, Խոզնավար դպրոցներ կան, ինձ հետաքրքիր է, երբ որ խոսում եք միավորման մասին, արդյոք հանրային քննարկումներ նաև լինելու են այդ բնակավայրերում, որովհետև հաշվի առնվում է, արդյոք, ներողություն 5 վայրկյան, թե աշխարհագրական դիրքը ինչպիսին է, որտեվ առաջինից 4-րդ դասարանի երեխաների համար բավականին դժվար է երկար ճանապարհ անցնել, առողջության հետ կապված հարցեր կարող են առաջանալ, վաց գալու հետ կապված հարցեր կարող են առաջանալ, հանրային քննարկումներ պլանավորում եք, թե ոչ եւ լավ դպրոցներ ունեք, որոնք իսկապես փակման վտանգի տակ են։ Արձագանք։ Տիկին Յոլյան, ես ընդհանրապես ասացի, որ դպրոցները պոակ են եւ պոակները լուծարվելու կարգ ունեն։ Ասացի, եթե դուք արդեն գիտեք այդ որոշումը որն է, ցույց տվեք, որովհետեւ եթե այդ որոշումը արդեն կա, այդ պոակները պետք է գոյություն չունենային։ Ասում եմ ցույց տվեք, որ որոշումն է, կարող է այս 5 օրվա ընթացքում կայացվել այդ որոշումը, ես տեղյակ չեմ։ Չկա այդպես, չեմ տեսել, ասում եք, չունեմ այդպիսի ինֆորմացիա, ձեր մատնաշած, որ 229 պոակ լուծարվել է կառավարության որոշմամբ։ Առավել ևս, որ ասի ընդդիմությանը պատասխանելով, ասել են, որ նման որոշումը պետք է լինի օրենքով սահմանված կարգով, այդ թվում հանրային կարծիքների։ Բայց շատ դեպքերում այո, ցավալի է լինում որոշ որոշումներ կայացնել, բայց պետք է կայացնել։ Նորից եմ ասում, դուք ասում եք շատ լավ դպրոց, ասում եք 50 հոգի։ Տիկին Յոլյան, 50 հոգանոց դպրոցը շատ լավ դպրոց ու այստեղ 1000 ներողություն 30 վայրկյան։ Ես ինչ խոսած, Տիկին Յոլյան, տեղից մի արձագանքի։ Նայեք,
Երբ որ մենք մի բանից խոսում ենք, ես շատ եմ այս մասին ասել 30 վայրկյան։ Խոսքը չի գնում լավի ու վատի։ Այո, ձեր նշած 50 հոգանոց դպրոցում կարող է սովորում 5 երեխա,